Ողջույն բոլորին, քեզ հետ գրքին ես եմ Լիլիթը ու դու գտնվում ես իմ տեսալիքում։ Մենք շարունակելու ենք այսօր կհանդիպենք բարձունքում գրքի ընթերցանությունը։ Արձագանքներից նկատեցի, որ բոլորդ, գրեթե բոլորդ շատ հավանել եք այս գիրքը, հավանել եք իմ ընթերցման տարբերակը, ինքներդ եք ընթերցում և շարունակում եք, ոգեշնչվել եք ու դա ինձ գրավում է, դա ինձ ոգեշնչում է, որպեսզի շարունակենք կարդալ նույն տեմպերով։ Հիշեցնեմ, որ կհանդիպենք բարձունքում գիրքը, դա մոտիվացիոն գիրք է, որը օգնում է մեր աշխարհայացքը փոխել մեր մտածելակերպը, նպատակներ դնել կյանքում և հասնել մեր ցանկացած նպատակներին։ Այնպես որ շարունակում ենք։ Մենք հասել ենք կասկած ենթաբաժնին։ Մնացած ենթաբաժինները ընթերցելու համար կարող եք դիտել իմ նախորդ տեսանյութերը, ընթերցելու համար չէ, լսելու համար կարող եք դիտել իմ նախորդ տեսանյութերը։ Մի քանի մասով մենք ամբողջ գիրքը միասին ընթերցելու ենք։ Իսկ հիմա չերկարացնեմ նախաբանը և սկսենք ընթերցանությունը։ Կասկած։ Ինչ է կասկածը և ինչ վտանգներ է պարունակում։ Եթե կարճ, ապա կասկածը վստահության ցեցն է։ Որտեղ կա կասկած, այնտեղ վստահությունը երկար կյանք չունի։ Եվ կապ չունի, կասկածը հայտնվում է զույգերի, գործընկերների հարաբերություններում, թե ինքդ քո հանդեպ։ Բերեմ կասկածը բնութագրող ամենավառ օրինակներից մեկը, որպեսզի հնարավորինս պարզ պատկերացնենք, թե ինչպես է այն գործում։ Մի օր մի մարդ աշխատանքից տուն վերադառնալիս իր շենքի սանդուղքների վրա նկատում է մի մեծ կտոր կեղտ։ Կեղտը գիտենք ինչ է, չէ՞։ Շարունակում ենք։ Անցնում է կողքով ու շարունակում է ճանապարհը։ Մի քանի հարկ բարձրանալուց հետո ներսը կասկած է ընկնում, որ միգուցե աչքին թված ու նման բան չի եղել իրականում, քանի որ ինչու պետք է ինչ-որ մեկը կեղտոտած լիներ սանդուղքների վրա։ Կասկածը վերացնելու համար հետ է շրջվում և իջնում է ներքև, հասնելով տեղ մի մետր հեռավորության վրա կանգնած, ուշադիր զննելուց հետո համոզվելով, որ իրոք այն է, ինչ մտածում էր, շրջվում ու բարձրանում է իր բնակարանի ուղղությամբ։ Ընթացքում ներսից ինչ-որ բան հուշում է, որ մի բան այն չէ, ու ինքը իր կասկածների մեջ շրջվում և նորից վերադառնում է վերջնական համոզվելու։ Գալիս կանգնում է կեղտի կողքին ու վերևից ողկերից ուշադիր զննում, մտածում է, որ չէ, իրոք կեղտ է, թե գույնով, թե տեսքով լրիվ համընկնում է, շրջվում ու կրկին քայլում է տանուղությամբ։ Հասնելով դռան մոտ մտնում է ներս ու այդ պահին մտածում է, որ շենքում բոլոր բնակիչներին ճանաչում է ու վստահ է, որ նման անշնորհ բնակիչներ հաստատ չկան։ Միգուցե ինչ-որ մեկը հումորի համար դրել է դրա խաղալիք տեսակը, որպեսզի ջղայնացնի բնակիչներին։ Իր մեջ ծիծաղելով որոշում է գնալ և հումորը փչացնել։ Փակելով դուռը արագ-արագ քայլելով իջնում է ներքև, հասնելով տեղ կռանում է ու հոտ է քաշում։ Զզվելի հոտ առնելով հասկանում է, որ սա իրական էր, ու այդ ամենը անուղին հայհոյելով բարձրանում է տուն։ Տանը մի 15-20 րոպե շարունակ հայհոյանքներ ուղղելով դա անուղին, միացնում է հեռուստացույցը ու փոխելով ալիքները փորձում է մի հետաքրքիր բան գտնել։ Ակամայից կանգ է առնում հումորային հեռուստաշոուի վրա, որտեղ մարդկանց գլխին ինչ-որ բան են սարքում ու նկարում են թաքնված տեսախցիկներով։ Հումորը հենց կեղտի միջոցով էին անում։ Վերջում էլ կազմակերպիչները պատմում են, որ կեղտը իրականում շոկոլադից էր պատրաստված, և դիտման փատուկ նյութ են լցրել դրա մեջ, որ հոտը անգամ բնականին մոտ լինի, որպեսզի լիարժեք շփոթեցնեն մարդկանց։ Այս մարդը այդ ամենը նայելով մտածում է, որ իզուր էր հայհոյանքներ ուղում, ու միգուցե շենքի երեխաներից ինչ-որ մեկը նայելով այս հաղորդումը որոշել է նույնը կրկնել ու վատ իրավիճակի մեջ գցել բնակիչներին։ Մարդը որոշում է ինչ-որ կերպ շոկի ենթարկել այդ չարաճճիներին, որոնք որոշել են ծաղրել բնակիչներին։ Կրկին փակում է դուռը և արագ իջնում ներքև։ Հասնելով տեղ նա իր մեջ ասում է. «Շոու եք ուզում, դե տեսեք»։ Վստահ, որ շոկոլադը մատը մցնում է կեղտի մեջ ու հետո հանում տանում դնում բերանը։ Բայց չգիտես ինչու համը շոկոլադի չէր ու շոկի ենթարկված երեխաների ձայներն էլ կարծես չկային։ Նա հասկանում է, որ իրոք ինչ-որ մեկը կեղտոտել է սանդուղքների վրա, ով և երբ արդեն կարևոր չէր, փաստը այն էր, որ նա համտեսեց այն։ Կասկածը ադեկվատ մարդուն կարող է հասցնել այն իրավիճակին, որին ընթացք տալով պատմության հերոսի օրը կարող է գցել։ Հիշենք մի պարզ բան, որ պարտադիր չէ համտեսելուց հետո միայն մի կողմ շպրտեք ձեր կասկածները։ Եթե առօրյայից օրինակ բերեմ, ապա երևի թե բոլորիս հետ էլ պատահել է, երբ տնից դուրս գալիս դուռը փակում ես ու հետո մի քանի րոպե անց ճանապարհին կասկած այնքան է ուտում ներսդ, որ մի պահ սկսում ես համոզվել, որ իրոք մոռացել ես փակել դուռը։
Արաքի հետ ես դառնում, ստուգում ես, համոզվում, որ իրո կողպել է իր։ Մի 10 րոպեանց երբ ճանապարհին ես, միևնույնն է, միտքդ դռան հետ է։ Եվ միևնույնն է, կան դեռ կասկածներ, որ միգուցե լավ չես փակել կամ ստուգել։ Հուսով եմ հիմա լիարժեք կարող եք պատկերացնել, թե ինչ կարող է անել կասկածը կյանքի այն իրավիճակներում, որոնք այնքան էլ պարզ չեն, ինչպես դուրը կողպելու դեպքում։ Այն իրավիճակներում, որտեղ դու չունես հնարավորություն հետ գնալու, ստուգելու, համոզվելու։ Կասկածը ունի համ, որը վստահեցնում եմ ձեզ հաստատ դուր չի գա։ Ու պարտադիր չէ, որ իմ խոսքերի մեջ համոզվելու համար համ տեսեք այն։ Շատ հետաքրքիր պարբերություններ, ենթավերնագիր ավելի շուտ, շատ հետաքրքիր ենթավերնագիր էր, շատ հետաքրքիր պատմություններ ու կարծում եմ մեզ օրինակը ոչ մեկս չենք մոռանա։ Ու երբ որ կասկած ընկնի մեջներս ինչ-որ լուրջ հարցերի դեպքում, կհիշենք, որ պարտադիր չի փորձել, որպեսզի հասկանանք, որ դա կասկած չէր։ Հաջորդ ենթավերնագիրը էներգիա։ Վստահ եմ, որ հաճախ եք լսում էներգիա բառը եւ շատ հաճախ էլ ինքներդ եք օգտագործում։ Ինչ է ընդհանրապես էներգիան եւ ինչպես կարելի է օգտվել դրանից։ Այն կարելի է նմանացնել խաղ խաղալու գործընթացին, երբ խաղի հերոսի կյանքը կյանքի ցուցիչն էլ ցույց է տալիս, թե ինչքան կյանք է մնացել։ Ամեն մեկի սկյանքում էլ գոյություն ունի էներգիայի ցուցիչ, որը զրոյանալու դեպքում ոչինչ չես ուզում ու չես կարողանալ, անկախ այն բանից, թե ինչքան ժամանակ կամ ռեսուրս ունես կյանքում։ Դու կարող ես լինել երիտասարդ, դառողջ, բայց ոչ մի կերպ քեզ չհաջողվի օգտվել դրանից։ Դու կարող ես ունենալ շատ լուրջ կապեր եւ հնարավորություններ, բայց ոչ մի կերպ քեզ չհաջողվի ռեալիզացնել ինքդ քեզ։ Այդ ամենը տեղի ունենում հենց էներգիայի պակասից։ Մարդկաց անհաջողությունների մեծ մասը գալիս է էներգիայի պակասից, այլ ոչ թե տարիքից կամ հնարավորություններից։ Ուզում եմ հանգստացնել բոլորիդ ու ասել, որ ոչ մեկս չենք ծնվում էներգիայի պակասով։ Այո, մենք բոլորը ծնվում ենք էներգետիկայով։ Ամեն գիշեր, երբ մենք գնում ենք քնելու, տեղի է ունենում լիցքավորում։ Իհարկե կա նաև այն, որ ճիշտ քնի դեպքում կարող ես լիարժեք լիցքավորվել։ Իսկ ինչպես եւ ուր է կորչում մեր էներգիան։ Էներգիայի կորուստը տեղի է ունենում երկու ճանապարհով։ Կամ վերցնում են մեզնից, կամ մենք ենք տալիս։ Բացատրեմ, թե ինչպես ենք մենք այդքան արագ սպառվում։ Մենք սպառվում ենք, երբ բողոքում ենք, մեզ մոտ են բողոքում, քննադատում ենք ուրիշներին, երբ չուզելով ստիպված հարմարվում ենք, երբ ապրում ենք անցյալով, երբ խափում ենք, երբ վարում ենք դատարկ խոսակցություններ, երբ պատմում ենք մեր պլաններից գլուխ գովելով, երբ չենք կատարում մեր խոստումները եւ այլն։ Հուսով եմ, հիմա հասկացաք, թե ինչից է, որ ոմանց էներգիան սպառվում է արթնանալուց 1 ժամած, ուրիշներին է 5 ժամած, իսկ մյուսներին էլ բավականացնում է մինչև ուշգիշեր, երբ գալիս է լիցքավորվելու ժամանակը։ Իսկ հիմա անցնեմ այս թեմայի մյուս կարևոր հատվածին։ Մենք ապրում ենք, որպեսզի լինենք երջանիկ ու հաջող ստանանք կյանքից։ Երջանկությունը կարողություն է, երբ էմոցիոնալ կախում չունես այլ մարդկանց կարծիքներից եւ իրավիճակներից, որոնցում դու հայտնվում ես։ Ամեն ինչ, որ գոյություն ունի մեր կյանքում, միայն միջոց է, որպեսզի երջանիկ լինենք։ Օրինակ, փողը չպիտի լինի ուղակի լինելու կամ ինչ-որ վճարումների համար, այն մեզ պիտի բերի երջանկություն ու հաջող։ Նույնը վերաբերում է նյութական այն բարիքներին, ընտանիքին, բիզնեսին, ընկերներին եւ ամեն ինչին։ Եթե ձեր մեջ բացակայում է ինքնավստահությունը, դա հուշում է մի բանի մասին. չունեք էներգետիկա։ Այսպիսի մարդկանց անվանում են վամպիրներ։ Այն, ինչ այսօր արդիական է, վաղը հնանում է։ Իսկ վաղը չէ, մյուս օրը չի լինում ընդհանրապես։ Վամպիրիզմը ապրելակերպ է, կանոններով, որոնք արդեն արդիական չեն։ Մարդը վամպիր է, եթե հիվանդ է, դատարկ բաներ է խոսում, բողոքում է ամուսնուց, կնոջից, երկրից, կյանքից, այլ բաներից, հիմար հարցեր է տալիս, նեղացնում է, շատ է խոսում, է բոլորին անվճար խորհուրդներ է տալիս։ Հիշում է անցյալը կամ ապրում է անցյալով։ Ինքնախարազանմամբ է զբաղված, երկար ժամանակ կասկածում է, ունի խնդիրներ անձնական կյանքում եւ այլն։ Շնորհավորում եմ։ Մենք բոլորս վամպիրներ ենք։ Իսկ ինչ անել։ Միակ բանը, որը կարող ենք անել, ընդունել այդ փաստը, պատասխանատվություն վերցնել մեզ վրա ու կատարելագործել մեր էներգետիկան։ Էներգետիկան կատարելագործվում է հակիրճության, ճշտապահության արդյունքում, երբ չենք խափում, երբ մտածեցինք ու արեցինք, երբ արագ կողմնորոշվում ենք, երբ պատրաստ ենք կորցնելու, երբ զբաղվում ենք սպորտով, երբ անընդհատ սովորում ենք մի նոր բան։ Ինչքանով որ ձեր կյանքում առկա են այս իրավիճակներն ու զգացողությունները, այդքանով դուք ընդլայնում եք ձեր իրական երջանկությունը ու հաճույքը։ Կա որոշակի տեխնիկա, որի արդյունքում ինքդ դառնում ես ներդաշնակ։ Նստեք հարմար բազմոցին։
հակառակը։ Հար մար նստեք բազմոցին, թուլացրեք մարմինը և բաց աչքերով ասեք. Ես առողջ եմ, ես երջանիկ եմ, ես երիտասարդ եմ, ես հարուստ եմ, ես գեղեցիկ եմ, ես լցված եմ սիրով և ապրում եմ երկար։ Այնուհետ 10-15 վայրկյանի չափ կենտրոնացեք ձեր ներքին լրության վրա։ Դա հարկավոր է անել ամեն օր գոնե մեկ անգամ, մեկ տարվա ընթացքում։ Այսքանը անելով դուք վերակարգավորում եք ձեզ և արդյունքում ստեղծվում է տրանսֆորմացիայի էֆեկտը։ Կարևոր է, որ հետևենք մեր էներգիայի ցուցիչին և չսպառենք այն անտեղին։ Մի օրինակ էլ ես բերեմ, որի արդյունքում մենք էներգիա ենք կորցնում։ Մեր շրջապատում գրեթե բոլորիս մոտ շրջապատում կան մարդիկ, ովքեր որ մեր էներգիան ոնց որ խլեն, այն որ լինում է, հետը խոսում ես մի կես ժամ, որի արդյունքում դու զգում ես, որ լիարժեք սպառվել ես, էլ չունես ապրելու ուժ, ուզում ես գնաս քնես, ուզում ես ոչ մի բան չես ուզում անես։ Այդպիսի մարդկանցից էլ փորձենք խուսափել, իրենց էլ շատ չշփվել, որպեսզի մեր էներգիան իրանք չտանեն։ Շարունակում ենք։ Նպատակ. Որոշ մարդիկ մեռնում են 25 տարեկանում, բայց թաղվում են 70-ում։ Նպատակը միակ բանն է, առանց որի մարդուն կարելի է համարել մեռած։ Ուզում եք իմանալ, թե որն է իրական նպատակը։ Հարցրեք այն մարզիկին, որը չունենալով որևէ երաշխիք, տարիներ շարունակ մարզվելուց հետո դարձել է օլիմպիական չեմպիոն։ Հարցրեք այն զույգին, որը 10 տարի երեխա չունենալուց հետո էլ չի հանձնվել ու դեռ հավատում է, որ կունենա։ Հարցրեք այն ծնողին, որի ամբողջ տարվա խնայած գումարով վճարել է երեխայի ուսման վարձը։ Հարցրեք այն գործարարին, որի կյանքի ինչ-որ փուլում ամիսներ շարունակ զգացել է ցրտի ու սովի ամբողջ ուժը իր մարմնի ամեն մի բջիջով։ Վերջիվերջո հարցրու ինքդ քեզ. դու ինչ կանեիր, եթե հենց այսօր ունենայիր 1000 անգամ ավելի գումար, ինչ կանեիր, եթե ունենայիր 6 ամիս ազատ ժամանակ, ինչով կզբաղվեիր, եթե չունենայիր գումարի խնդիր։ Այստեղ կուզենամ ստոպ տակ մի 2 րոպեով ու իրոք այս հարցի մասին մտածեք, ինչ կանեիք, եթե գումարի խնդիր չունենայիք, ինչով կզբաղվեիք։ Այդ ահավոր հավես զգացողությունն է իրականում, երբ որ դու պատկերացնում ես, որ դու կզբաղվեիր այն բանով, ինչը քեզ, ինչը դու սիրում ես, ինչից դու հաճույք ես տանում, ինչը քեզ էներգիա է տալիս ու ինչը իրականում քո նպատակն է։ Հարցեր, որոնց պատասխանները գտնելով, կգտնես քո նպատակները, հենց այներ, ինչ ես ասում էի։ Իսկ ինչ կստացվի, եթե սխալ նպատակ դնես։ Ոչինչ։ Սխալ նպատակներ ունեցողների մոտիվացիան և աննպատակ մարդկանց մոտիվացիան համարյա նույն կետում են։ Նույնն է, որ բենզինով աշխատող մեքենայի մեջ լցնես աղբյուրի մաքուր ջուր և ակնկալես, որ դու ավելի արագ կհասնես B կետին, քան ոտով գնացողները։ Քո նպատակները քեզ առավելագույնս կմոտիվացնի ու կարագացնի սխալ նպատակը։ Սխալ նպատակը ոչինչ էլ չի տա, ինչքան էլ այն զուլալ ու մաքուր լինի։ Անցած 10 տարիների ընթացքում խոսել եմ ավելի քան 10,000 մարդու հետ և շատ անգամներ եմ հանդիպել երիտասարդների, որոնք պատմում են, թե ինչքան նպատակասլաց են, և միակ խանգարող հանգամանքը դա գումարի բացակայությունն է։ Նրանց լսելուց հետո հիմնականում հարց եմ տալիս. ինչ կանես, եթե հենց հիմա քեզ տամ $50,000, ու գիտեք, որ մեր ամենատարածված պատասխանը։ Դե մի բան կանեմ, թող $50,000 լինի, ես կմտածեմ։ Նրանցից ոչ մեկը չեր էլ պատկերացնում, որ մինչև իրեն կմտածեն, թե ինչ կարելի անել, այդ գումարից բան չի մնա։ Նույնն է, որ մեկին մի կտոր սառույց տաս, ու հետո նա մտածի, թե ինչ խմիչքի հետ այն կարելի օգտագործել, վիսկի թե հյութի, ու մինչև նա որոշի, թե որ խանութից է գնելու, սառույցից բան չի մնա։ Հարկավոր է մինչև սառույցի լինելը պատրաստ ունենալ այն, ինչը խմելու է իր սառույցով։ Իսկ երբ ունես հստակ նպատակ ու գծագրել ես դրա իրականացման քարտեզը, ֆինանսի հարցը կլուծվի շատ ավելի հեշտ ու արագ, քան դու կարող ես պատկերացնել։ Երբ ունես նպատակ, շրջապատող աշխարհը կօգնի, որ իրականացնես այն։ Կարևոր է, որ պրոցեսի մեջ լինես, անես այն, ինչ կախված է քեզնից, այն, ինչ գումարից կախված չէ ու հնարավոր է անել հենց ներկա պահին։ Բացատրեմ պարզ օրինակով։ Պատկերացրեք, մեքենայով անցնելիս նկատում եք, որ ինչ-որ մեկը մեքենան ճամփեզրին կայանած, մեքենային հենված ծխում է։ Ինչ կանեք նման իրավիճակում։ Իհարկե ոչինչ, քանի որ մարդը իր համար կանգնած ծխում է ու գուցե ինչ-որ մեկին է սպասում։ Հիմա պատկերացրեք նման իրավիճակ։ Բայց այս անգամ այդ մարդը միայնակ փորձում է հրել ու միևնույն ժամանակ շարժիչը գործի գցել։ Վստահ եմ, շատերս կարգելակենք ու կօգնենք այդ մարդուն, որպեսզի կարողանա գործի գցել շարժիչը։ Հետևություն. Այն, որ դուք պրոցեսի մեջ եք, աշխատանք եք տանում նպատակի ուղղությամբ, թեկուզ և միայնակ, անհնար է դրա իրականացումը։ Դուք նպաստում եք դիմացինի մեջ էլ ցանկություն առաջանա օգնելու ձեզ։ Երբ ասում եք, դե միայնակ չեմ կարողանա, առանց գումարի չեմ կարողանա, ու սպասում եք, որ ամեն ինչ լինի նոր իրականացնեք,
Միգուցե դուք մի կյանք այդպես էլ սпасելով մնաք։ Շատ անգամներ են եղել, հանդիպել եմ իրավիճակների, երբ երկու երեխա զրուցում են ու մեկն ասում է՝ «Ուզում եմ այս հյութն էլ գնենք», իսկ մյուս երեխան փորձում է բացատրել, որ գումարը չի հերիքի։ Թող մնա մյուս անգամ։ Փոքրիկ ափսոսանքով հյութը դնում է տեղը։ Տեսնելով կատարվածը, ես վերցրել եմ այն հյութը, որը ուզում էր փոքրիկը, անցկացրել եմ իմ գնումների հետ, վճարել եւ խնդրել եմ գանձապահին հյութը հանձնել այդ երկու փոքրիկներին։ Վստահ եմ, նման դեպքեր եղել են ու կլինեն դեռ շատերիս հետ։ Բայց ես չեմ հիշում գոնե մի դեպք, երբ մտնեմ խանութ ու առանց որևէ պատճառի գնեմ ինչ-որ բան եւ խնդրեմ գանձապահին, որ կոնկրետ տա ինչ-որ մի երեխայի։ Նույն կերպ էլ մեծերի դեպքում է։ Մարդիկ պիտի տեսնեն, որ թաքեզ իրոք շատ հարկավոր է, առավել եւս հաջողակ մարդիկ, քանի որ նրանք գիտեն իրենց ամեն լոմայի արժեքը ու պատրաստ են օգնելու նրանց, որոնց ձեռքերում այդ օգնությունը ծիլ կդառնա։ Ու պտուղներ։ Նայելով մարդկանց կտեսնեք, որ նրանցից շատերը նպատակ են դնում ու շարժվում են դեպի այն այնքան անհավես, կարծես ուրիշի համար են անում։ Կարևոր է, որ մինչև նպատակի հետևից գնալը հասկանաք, որ դա անում եք ձեզ համար, եւ այդ ճանապարհը գլուխ պահելով անցնելը առնվազն հիմարություն է։ Ես իմ օրինակով կարող եմ ասել, որ այն պահից, երբ նպատակ դրեցի գրել այս գիրքը, խոստացա բոլորին, որ կգրեմ 1 տարվա ընթացքում, մինչև 2019 թվականի դեկտեմբերը։ Հիմա արդեն անցել է մոտ 2 ամիս, ու այդ ընթացքում գրել եմ գրքի կեսից ավելին, գիշեր թե ցերեկ։ Ամեն ազատ պահ օգտագործել եմ, որպեսզի եւս մեկ քայլով մոտենամ նպատակիս։ Քանի որ գիտակցում եմ, որ այն իմ նպատակն է, ու ինչ որ անում եմ ինձ համար։ Երբ դնում էի նպատակ, գիտակցում էի, որ մեկ տարում այն իրականացնելը ինձ համար լավ արդյունք է։ Բայց նաեւ գիտակցում եմ, որ եթե կարող եմ անել ավելին, ու եթե այն իրոք ինձ պետք է, ապա ինչու չանեմ իմ առավելագույնը, ու չիրականացնեմ այն կրկնակի արագ։ Բերեմ եւս հետաքրքիր օրինակ, որպեսզի լավ պատկերացնեք, թե ինչ է կատարվում նպատակ դնելուց հետո։ Երբ ինչ որ նպատակ ես դնում, սկսում ես ոգևորվել դրանից, ամեն օր լիքը դրական էներգիա է հավաքվում նպատակից շուրջ։ Պատկերացրեք մի մեծ կապսուլա, նպատակի կապսուլան, որտեղ ամեն օր էներգիա է լցվում։ Երբ մտածում ես դրա մասին, ինչ որ քայլեր ես անում նպատակիդ հասնելու համար, ու ինչքան շատ ես կենտրոնանում դրա վրա, այդքան այդ էներգիայով լի կապսուլան մեծանում է։ Պատկերացրեք, որ ժամանակին ունեցել եք նպատակ, որի շուրջ լիքը էներգիա եք ուտակվել։ Քանի որ նրան մոռացել եք կամ չեք իրականացրել, այդ էներգիայով լի կապսուլան մնացել է միտեղ շպրտված։ Փոխարենը կարող եք իրականացնել այդ նպատակը, լիցքավորվել հավելյալ էներգիայով եւ այդ էներգիան ուղղել մեկ այլ նպատակի իրականացման վրա, ու ամեն անգամ մի նպատակ իրականացնելով էներգիան ուղղեիք հաջորդին։ Կարևոր է գիտակցել մի պարզ բան, երբ տարբեր նպատակներ ես դնում, դրանց վրա էներգիա ծախսում ու արդյունքում չես իրականացնում այդ նպատակները, դու կորցնում ես մեծ քանակի էներգիա, որը քեզ պետք էր գալու առաջիկա նպատակներդ իրականացնելու համար։ Մարդկանց մի մասը մի քիչ էներգիայով, բայց դրանից արդյունավետ օգտվելու շնորհիվ անընդհատ արդյունքներ է գրանցում, իսկ մարդկանց մյուս մասը անընդհատ լիքը էներգիա է ծախսում տարբեր նպատակների վրա, բայց արդյունքները շատ փոքր են լինում։ Սկսեք մի բան, ինչ ավարտին չեք հասցնելու։ Մի տնկեք 100 ծառ, եթե պատրաստվում եք ջրել օրը մեջ։ Տնկեք մի ծառ ու խնամեք այն հետևողականորեն, մինչև որ կհասնեք ձեր նպատակին, կստանաք բերքը։ Երբ նպատակ ես իրականացնում, այդ պահին ներսումդ կարծես ինչ-որ բան պայթում է, ներսդ լցնելով այնքան էներգիա, որ ցանկություն է առաջանում նոր բարձունքներ գրավելու։ Այս ենթավերնագրի հետ կապված ես ինքս անձնական օրինակներ շատ ունեմ, երբ լիքը նպատակներ եմ դրել, հերթով իրականացրել եմ։ Սկսած իմ ինստիտուտ ընդունվելու տարիներին, երբ որ ես որոշեցի, որ դասախոսի մոտ չեմ պարապելու, ինքնուրույն եմ պարապելու եւ ընդունվելու եմ անվճար։ Եվ հենց այդպես էլ արեցի։ Ես գրքերս վերցրեցի, շարեցի, առավոտից գիշեր պարապում էի ու ընդունվեցի անվճար առանց դասախոսի մոտ պարապելու։ Հիանալի արդյունք էր իրականում։ Վերջին շրջանում էլ հետաքրքիր էներգետիկա եմ ստացել իմ նպատակներից։ Լինում է չէ դեպքեր, երբ որ դու զգում ես, որ սպառված ես, որ էներգիա չկա, ցանկություն չկա ոչ ապրելու, ոչ մի բանի ցանկություն չկա։ Նմանատիպ իրավիճակ ինձ մոտ եղել էր 2017 թվականին, երբ ընկճված էի, մոտս լիարժեք ընկճախտ էր սկսվել ու ոչ մի բանի ցանկություն չունեի, նույնիսկ ապրելու ցանկություն չունեի, ու հենց այդ ժամանակ որոշեցի ինձ վերցնել բրիս մեջ, հավաքել ինձ ու մաներ նորից ինձ հետ բերել, հա։ Իմ ինքնագնահատականից սկսած ամեն ինչ իջել էր
Ես իմ օր։ Մի խոսքով, ինչ արեցի ես։ Ես դրեցի 10 նպատակ, դրեցի 60 օր ժամկետ եւ սկսեցի հատ-հատ իրականացնել իմ այդ նպատակները։ Արդյունքում 2 ամսվա ընթացքում ես ունեի իրականացրած բավականին մեծ նպատակներ, ունեի բարձր ինքնագնահատական նորից, որը հասել էր իր ճիշտ մակարդակին, ու դա հրաշալի է իրականում, որովհետև երբ որ դու ինչ-որ նպատակ իրականացնում ես, այնքան էներգիա ես կուտակում քո մեջ, որ կարողանում ես սկսել, շարունակել, արարել, ստեղծել, ինչ-որ հետաքրքիր բաներ կազմակերպել, անել, որովհետև այդ էներգետիկան միտեղից պետքա դուրս գա։ Շարունակում ենք։ Շառնակում ենք հաջորդ ենթավերնագիրը՝ մարդը եւ բնությունը։ Մարդը լինելով բնության մի մասնիկը, բնության ամենախելացի արարածը, շատ բան ունի բնությունից սովորելու։ Եթե մի փոքր ուշադիր լինենք, կնկատենք, որ բնության մեջ ամեն ինչ իր բնականոն հնով է ընթանում։ Գետը ամեն օր եւ ամեն պահ հոսում է, ծառերն ու ծաղիկները աճում են եւ առհասարակ ամեն մեկն ունի իր կյանքի ուղին։ Գետը երբեք չի նեղվում, որ առանց հանգստյան օրերի է հոսում։ Բնությունը չի լարվում, բուսականությունը չի տրամադրվում քամու դեմ։ Բնությունը չունի ընտրության հնարավորություն, այդ պատճառով իր գործը անում է կատարյալ։ Ծառը չի որոշում, թե ինչի ծառ է դառնալու, կամ չորանա, թե չչորանա, շատ բերք տա, թե հավես չունենալու պատճառով մի տարի հանգիստ վերցնի ու բերք չտա։ Մարդը ունենալով ընտրության հնարավորություն ընտրում է վատ ապրել եւ անորակ կյանքով ապրել, կամ լինել երջանիկ եւ ապրել որակյալ կյանքով։ Ու ամենավատ օրինակը, որ մարդը կարող է վերցնել բնությունից, բույսի մտածելակերպն է։ Բնության մեջ ամեն ինչ հենց մարդու համար է։ Միակ արարածը, որին տրվել է հնարավորություն ապրելու եւ զարգանալու, ինքը իր համար մարդն է։ Ժամանակն է, որ դասեր քաղենք ու սկսենք օգտվել բնության մեջ կատարվող process-ներից։ Դրանցից ամենակարևորը այն է, որ չենք հոգնում, չենք բողոքում, չենք լարվում, չենք հանձնվում եւ շարունակաբար ամեն օր անցնում ենք մեր ուղին։ Բնության մեջ չկան սիրվածներ, չսիրվածներ կամ արտոնյալներ։ Բնությունը ունի հստակ օրենքներ եւ հետեւանքներ։ Մարդկանց ստեղծած օրենքները կարելի է խախտել եւ միգուցե անպատիժ մնալ, բայց բնության օրենքները բոլորի համար հավասար են։ Դու կարող ես խախտել ճանապարհային երթևեկության կանոնները կամ գողություն անել ու չպատժվել արարքներիդ համար, քանի որ դրա մասին գիտես միայն դու։ Բայց դու չես կարող 10-րդ հարկից գլխի վայր ներքև նետվել ու մտածել, որ ոչինչ չի պատահի, քանի որ ոչ ոք չի տեսնում։ Բնության եւ հաջողության համար բոլորը հավասար են։ Կարևոր չէ 15 տարեկան անմեղ երեխա է, թե 40 տարեկան մարդասպան։ Հետևանքները լավ թե վատ բոլորիս համար հավասար են։ Ու հենց դա է պատճառը, որ 15 տարեկան շատ երեխաներ աշխատում են ամսական այնքան գումար, որքան չի հաջողվում աշխատել որոշ 40 տարեկաններին։ Շատ ժամանակ կարելի է հաջողության հասնել օգտվելով հենց բնության մեջ կատարվող օրինակներից։ Երբ սկսվում է ուժեղ քամի, կարևոր չէ թե ինչքան շատ բերք կա ծառի վրա, ավելի կարևոր է թե ինչքան խորն են ծառի արմատները։ Նույն կերպ էլ մարդու կյանքում է։ Երբ սկսվում են կյանքի փոթորիկները, ավելի կարևոր է մարդու բնավորությունը, ոչ թե հակած թանկարժեք շորերը կամ օծանելիքը։ Այո, ընդունում եմ, որ ի տարբերություն բերքի արմատները ուտելու չեն, բայց գեղեցիկ տեսքն էլ ոչինչ է, եթե չկա ուժեղ բնավորություն։ Առաջնայինը մեր արմատներն են, ապա միայն բերքը, քանի որ բերքը հենց լավ արմատների արդյունք է։ Երբ թրջունը ձու է ածում, որից պիտի նոր կյանք ծնվի, կարևոր է, որ հենց ներսից կոտրվի ձուն։ Կարևոր է, որ ներսի ճուտիկը պատրաստ լինի, հավաքի ուժերը ու ինքնուրույն կոտրի այն ու դուրս գա միջից։ Եթե ժամանակից շուտ փորձենք միջամտել ու դրսից կոտրենք ձուն, կսպանենք ներսի ճուտիկին։ Նույն կերպ էլ մարդկանց դեպքում է։ Երբ ուզում ես հասնել հաջողության, կարևոր է, որ ներսից լինեն որոշումը, ուժը, գործողությունը։ Շատերը անընդհատ բողոքում են, որ եթե օգնող լիներ կամ հովանավոր, ապա հաջողության կհասնեին։ Երբ դու կենտրոնացած ես ներսից քո բաժինը անելու վրա, ապա ինքնուրույն կարողանաս կերտել այն կաղապարը, որը քո ու քեզ օգնողների միջև է։ Նախ պիտի ձևավորվես, ուշ հավաքես ու ինքնուրույն դուրս գաս, հետո նոր ամեն ինչ կփոխվի, նոր ընթացք կստանա։ Շատերս մի կյանք նստած ենք ձվերի ներսում ու անհամբեր սպասում ենք դրսի միջամտությանը, չանհանգստանալով անգամ, որ եթե դրսից ոչինչ չկատարվի, մենք մեր կյանքը կապրենք այդ փոքր տարածության մեջ։ Ու իսկապես այդպես է։ Շատերս սուղակի նստած ինչ-որ բանի ենք սպասում առանց գործողություններ անելու, իսկ դա շատ վատ է։ Շառնակենք հաջորդ ենթավերնագիրը եւ երևի թե այսօրվա վերջին ենթավերնագիրը։ Դա թիմային աշխատանքն է։ Մաթեմատիկական պարզ հաշվարկներով 2 անգամ 2 հավասար է 4։
Այսինքն կան երկու անհատներ, որոնք ընդունակ են ինքնուրույն իրականացնելու երկուական ինչ-որ գործ, նրանց առանձին արդյունքները գումարելով ստանում ենք 4. Թիմային աշխատանքի դեպքում 2 անգամ 2 հավասար է 6. Բացատրեմ ինչպես. Նույն մարդիկ, որոնք կարողանում էին ինքնուրույն իրականացնել երկուական գործ, երբ սկսեցին միասին գործել, պարզվեց, որ կա եւս 2 գործ, որը հնարավոր չէ իրականացնել միայնակ, բայց հնարավոր է իրականացնել 2-ով. Թիմային աշխատանքի ամենապարզ օրինակներից մեկը, որը ես միշտ բերում եմ եւ որում հստակ երևում է, թե ինչպես է անհնարինը թիմային աշխատանքի արդյունքում դառնում հնարավոր, այն է, որ շատ հաճախ մի խումբ հավաքված մարդկանց հարցնում եմ, թե նրանցից ով կարող է նակաուտի ենթարկել բռնցքամարտի աշխարհի չեմպիոնին։ Լռություն է։ Ոչ ոք ձայն չի հանում, քանի որ բոլորն էլ գիտակցում են, որ եթե կարողանային, ապա հենց իրենք էլ կլինեին աշխարհի չեմպիոն։ Տրամաբանական։ Հետո տալիս եմ հաջորդ հարցս, թե ինչ են կարծում, արդյոք այս 20 ընկերներ, իսկ արդյոք այս 20 ընկերներով կկարողանենք նոկաուտի ենթարկել աշխարհի չեմպիոնին։ Խմբից ոմանք կես կատակ կես լուրջ բացականչում են, որ կարող են անգամ վերակենդանացման բաժանմունք ուղարկել այդ չեմպիոնին։ Հիշիր, այն, ինչ անհնար է թվում միայնակ, հնարավոր է թիմային աշխատանքի շնորհիվ։ Թիմային աշխատանքը շատ հզոր զենք է, որը կարելի է գործածել հաջողության ճանապարհին, բայց չմոռանալով թիմային աշխատանքի ամենակարևոր կանոնը։ Լավ է թիմում լավ փոխանցող կատարող լինես, որի արդյունքում թիմակիցներդ գոլ կխփեն, քան դարպասների ուղղությամբ անհաջող հարվածող։ Թիմային աշխատանքի շատ կարևոր առավելություններից մեկը այն է, որ կամ մեկով կփակի թիկունքդ, ինչպես Մունարայի դեպքում է։ Մենք երկուսով մի թիմ ենք ու միշտ փակում ենք միմյանց թիկունքները։ Երբ թիմային աշխատանքը արվում է ճիշտ, ապա արդյունքում պրոցեսից միայն հաճույք է ստանում։ Եթե ստացվում է հակառակը, ապա ինչ-որ բան սխալ է արվում։ Շատ հաճախ, երբ ինչ-որ մեկ ուզում է մասնակցել 10 նպատակի 60 օրում նախագծին ու հարցնում է, դե թե բացի ամենօրյա տեղեկատվությունից, այլ ինչի հաշվին է իրականացվում նպատակները, բերում են մի վառ օրինակ։ Պատկերացրու քեզ ասում են, որ եթե Երևանից ոտքով քայլես Դիլիջան, ապա կստանաս 50,000 դրամ։ Կքայլես։ Հիմնականում պատասխանը լինում է ոչ։ Ոմանք են պատասխանում են այո, կքայլեմ։ Հարցնում եմ, իսկ քայլելու ընթացքում հաճույք կստանաս, թե որպես գործ կանես։ Պատասխանը ի՞նչ հաճույքի մասին է խոսքը, եթե միայնակ քայլելու եմ մի ամբողջ օր։ Այնուհետև ներկայացնում եմ հաջորդ իրավիճակը։ Պատկերացրու, կվճարեն 50,000 դրամ, եթե ոտքով քայլես Դիլիջան, բայց այս դեպքում ճանապարհ անցնելու են 20 հոգով, հետաքրքիր մարդիկ, տարբեր տարիքների, տարբեր մասնագիտության։ Արդյոք ուզենաս այդ ճանապարհ անցնել 50,000 դրամի դիմաց։ Հիմնականում պատասխանը լինում է՝ այո, իհարկե կանցնեմ, ու վստահ եմ, որ այնքան հաճելի կլինի պրոցեսը, որ զրույցով տարված Վրաստանի սահմանն էլ կհասնենք։ Երկու դեպքում էլ ճանապարհի հեռավորությունը նույնն էր՝ գումարային մոտիվացիան նույնպես։ Բայց այն, ինչ այնքան էլ հավեսով չես անի միայնակ, հաճույքով կիրականացնես թիմով, այնինչ դժվար ու անհնար է թվում միայնակ, շատ ավելի թեթև ու հնարավոր է դառնում թիմային դեպքում։ Ու նույնն էլ դեպի նպատակ տանող ճանապարհն է։ Այնինչ երեք հավես չունեիր անելու սեփական նպատակի համար, այսօր մեծ հաճույքով իրականացնում ես թիմի հետ։ Շատ հետաքրքիր էր ես մի քանի ենթավերնագիրը, որը մենք կարդացինք։ Այսքանով ուզում եմ ավարտել այսօրվա ընթերցանությունը, կհանդիպենք իմ հաջորդ վիդեոներում և կհանդիպենք բարձունքում։